պարենային ու ոչ պարենային այն ապրանքաշուկաների ցանկը, որտեղ կա գերիշող դիրք։ Եվ որտեղ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի իմի բերած տվյալներով այդ դիրքերը սասանվել են։ Դատելով նաև տվյալ շուկաներ մուտք գործած տնտեսվարողների թվից, դրանք դարձել են ավելի մրցակցային։ Եթե ուշադիր հետևենք տվյալներին, ապա օրինակ Շաքարավազի շուկայում 2017-ին խոշոր տնտեսվարողի 97% մասնաբաժինը մի տարի անց դարձել է 78, իսկ տնտեսվարողների թիվն այստեղ գրեթե կրկնապատկվել է։ Բանանի շուկայում գործող տնտեսվարողների թիվը եռապատկվել է։ Խոշորի երբեմնի 92% մասնաբաժինն էլ պակասել է 3 անգամ։ Նման զարգացումներ են նաև Ալուրի և որոշ այլ շուկաներում։ Ասում են հիմա Շաքարավազի բանը շուկայում մենա շնոր չկա, տեսեք, իրոք փաստած իրավական առումը փաստացի չկա, որովհետև կա Պողոս, կա Պետրոս, կա Մարտիրոս, անկախ նրանց կարող են սրանք անձանց խումբ են կազմում Շաքարազի բոլորին հայտնի մենատիրոջ հետ։ Երբ որ հանգած տեսնում եք, որ օրինակ Բանանի կամ Շաքարավազի շուկայում ավելացան տնտեսվարողների թիվը, դրանից չպետք է խանդավառվել, որովհետև պետք է ուսումնասիրել, ովքեր են դրանք։ Արդյոք դրանք իսկապես նոր տնտեսվարողներ են, թե այդ նույն օլիգոպոլիաներ և մոնոպոլիաներն են, որոնք դարձել են իրական սեփականատերը թաքնված։ Մանրակրկիտ գծագրված ու լրացված աղյուսակներով փաստված թեժացած մրցակցությանը մասնագետները թերահավատեն։ Սա ըստ նրանց ոչ այլ ինչ է, քան մենաշնորների թուլացման իմիտացիա։ Ասում են 50 սուբյեկտ է մտել շուկա, հետո ինչ, թելադրողը ով է։ Ընդամեն մի սուբյեկտ է կամ ավելի շուտ մի անձ է, թեկուզ 70% ինքն է տնօրինում շուկայի, խաղի կանոնները նա է թելադրում։ Կարելի է շատ լավ իմիտացիա անել, այսինքն ցույց տալ, որ մոնոպոլիաները զիջել են դիրքերը, իրականում երբ որ մի քիչ փորում ես, տեսնում ես, որ իրականում այդ նույն մոնոպոլիաներն են, որ ստեղծել են այդ կլոններին կամ ճտերին։ Ուշագրավ է, որ օրինակ ցորենի, մակարոնեղենի, բուսական յուղի, բրնձի շուկաներով տնտեսվարողների թիվն առնվազն կրկնապատկվել է, իսկ գերիշխողների դիրքը թուլացել ընդամենը 2-ից 4%-ով։ Ցորենի շուկայում նույնիսկ ամրապնդվել է։ Մասնագետներն այս թեժ մենամարտին տալիս են ուրիշ անվանում՝ կլոնների պատերազմ։ Հենց ասին մենաշնոր չպետք է լինի, երկրորդ ինքը կստեղծի ֆիրմա, որը կզբաղվի այդ գործնեությամբ, ենթադրենք տարեկան մի 1000 տոննա կբերի։ Բնականաբար փաստաթղթերով չի երևում ով է իրական սեփականատերը։ Եթե դա ներսից է, պետությունը կարող ենք շատ հանգիստ բացահայտել, թե իրականում խնամին քավորը կամ բարեկամը կամ հարևանը կամ ընկերը կամ ծանոթն է այդ կլոնի ֆորմալ սեփականատերը։ Պետական մարմին է համապատասխան, իրավասու է պահանջել ընդհանուր միջև կանոնադրություն ստանալ եւ այլն, այնտեղ արդեն կերևա, ովքեր են սեպականատերը։ Իրական ազատ մրցակցության գլխավոր ցուցիչը անկասկած տվյալ ապրանքային շուկաներում գների դինամիկան է։ Այս առումով ևս խանդավառվելու առիթ քիչ կա։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի կողմից առևտրի կետերում դիտանցումներով արձանագրվել է, որ այսպես ասած աշխուժացած մրցակցությամբ որոշ ապրանքաշուկաներում տիրում է ոչ թե էժանություն, այլ մի բանել թանկություն։ Եթե մենք ունենք ազատ մրցակցություն, մենք միանշանակ կտեսնենք գների նվազում կամ գոնե ոչ աճել։ Ունենք դա, որքան ես տեղյակ եմ, ոչ։ Ուրեմն իրական մոնոպոլիաները մնացել են եւ այդ խաղացողները որևէ նոր բան չեն բերել շուկա։ Եթե իրոք իր ճտերը, հա, չեն են ձեռնարկությունները, դեմպինգի միջոցով գները նվազեցնելով շուկայից դրանց դուրս կմղի։ Առանձին տնտեսվարողների պնդմամբ, եթե ժամանակին նոր խաղացողների համար սահմանին էին խոչընդոտներ ստեղծում, ապա նոր իրավիճակում արդեն երկրի ներսում։ Խոշոր խաղացողները նորաթուխների խորհուրդ են տալիս կամ գործունեության այլ տիրույթ փնտրել, կամ ներկրված ու ներկրվելիք ապրանքի ամբողջ խմբականակը վաճառել իրենց։ Պետական կարգավորող մարմինը պետք է ուսումնասիրի, վելուծի և գնահատական տա, որ քո վարկագիծը մենաշնոր գործնեց վարկագիծ է, դրա համար պետք է պատասխանատվության ենթարկվի։ Կլոնները փաստացի հարմար և կիրառելի են ոչ միայն ազատ մրցակցությունը զսպելու, այլև հարկերից խուսափելու համար։ Նման գայթակղություն ապահովում են հարկային օրենսգրքի որոշ փոփոխություններ, մասնարապես շրջանառության հարկի 115 միլիոն դրամ շեմի վերադարձը։ Խանութներ կամ այլ որոշ գործունեություն իրականացնողները կարողանան տրողվելու դեպքում տեղավորվել 115-ի մեջ։ Տրողման եղանակով շրջհարկի տիրույթում աշխատելու հնարավորությունը հրապուրիչ է հիմնականում միջին բիզնեսի համար, մոտավորապես տարեկան 200-ից 300 միլիոն շրջանառություն ունեցող։ 58 միլիոնի շեմի մեջ, որպեսի տեղավորվեն, պիտի 4-5 կազմակերպությունների տրողվեն, որը շատ ավելի դժվար էր
Հիմա քանի որ շեմը մեծանում է, հավանականությունը ու հնարավորությունները էլ ավելի են մեծանում կազմակերպությունների համար, որ կարողանան 115 միլիոնի մեջ շրջանառությունը տեղավորեն։ Հատկապես այն, որ միջինի շարքն են անցել, նրանց համար գայթակղիչ է, որովհետև իրենք մրցակցան խոշորների հետ չեն դիմանում, ստիպված են նման քայլերի գնալ։ Միգուցե եւ ասենք նույն տարածքում գործող մեծ կազմակերպությունը տարածքը փորձի տարանջատի, գործունեություններ առանձնացնի ու տարբեր իրավաբանական անձանցով գործունեություն իրականացնի։ Արայք Այվազյանի կարծիքով մեծ կլինի հատկապես հանրային սննդի հյուրանոցային բիզնեսներում տրոհված աշխատելու գայթակղությունը։ Եթե տվյալ կազմակերպությունը շրջարկով աշխատելու համար գրել է դիմում որպես հանրային սննդի ոլորտում գործունեություն իրականացնող, արդեն նրա համար վաճառքը առաքում կամ այլ գործունեությունը համարվելու է որպես այլ ու հարկվելու է 20%-ով։ Օրինակ առաքման ծառայությունը կամ ջրի ու պահպաղակի սառնարանից ուղակի վաճառքը հյուրանոցային գործունեության դեպքում սննդի սպասարկումը կդիտվեն այլ ծառայություն եւ կհարկվեն 20%-ով, եթե նույնիսկ փոքր շրջարկով աշխատող սուբյեկտներ են։ Իսկ եթե հյուրանոցային տնտեսությունը որոշի հանրային սնունդը առանձնացնի իր հիմնական գործունեությունից, արդեն ՊԿ-ը դա կդիտի որպես գործունեության տրոհում, արհեստական միջամտություն ու դրա կդիտարկեն որպես արդեն օրենքի խախտում։ Սննդի որոշ կետերում, որոնք հիմնականում ունեն նաև լրացուցիչ սպառում երաշխավորող առաքում, հարկային բեռի նույնիսկ 1%-ի փոփոխությունը համարում են ուղղակի փակվելու վտանգ։ Ես իմ ամբողջ կյանքում աշխատել եմ Ռուսաստանում։ Հիմա եկել ենք, ուզում ենք լավ լինի։ Հիմա որ պետք է գնալով էլի վատացնեն, էլի չհամաձայնենս մեկանելու են գնանք Ռուսաստան։ Ո՞, երկրի վիճակը լավ լինի, ժողովրդի ձեռը փող լինի, առևտուրը ճոխ լինի, ուզում եք 40% ավելացնել։ Կարող դառնաս ո՞տ այնքանով, որ ասենք լիքը ասենց տեղը միգուցե եթե պետքա վնասով աշխատենք, ավելովը փակենք, չաշխատենք։ Փակենեն են դուրելու բանականը բաց։ Ես եթե 3-4000 դրամ էստեղ ավել, ասենք, հարկ վճարեմ, դա իմ վրա ազդում է։ Սենց իկերպ ենք աշխատում, իրոք։ Մատել ավելանա, կփակվի, ուզես չուզես կփակի։ Հարկային ծանրացող բերից խուսափելու համար չի բացառվում, որ տնտեսվարողները գնան հիմնական ու այլ ծառայությունները տրոհելու, այդ կերպ երկու դեպքում էլ շրջարկով աշխատելու ճանապարհով։ Պետեկամուտերի կոմիտեի ղեկավարի հայտարարությամբ, եթե տնտեսվարողները փորձեն հարկերից խուսափելու դիտավորությամբ տրոհել բիզնեսը, ապա կպատժվեն խստագույնս ընդհուպ քրեորեն։ Սակայն ինչ մեխանիզմներով են նման երևույթները հայտնաբերելու, չեն մանրամասնում։ Տնտեսական մեխանիզմը պետք է այնպեսին լինի, որպեսզի գայթակղությունը այդպես մեջ չլինի։ Մասնակիցների կարծիքով պետական լիազոր մարմիններ ունեն լծակներ բացահայտելու թե ապօրինի տրոհման, թե կլոններով մրցակցելու դեպքերը։ Այլ խնդիր է, բավարարեն դրանք, արդյունավետ են կամ կկիրառվեն արդյոք։ Առաջինը այդ վարչական ուժային լծակների, ուրեմն, բացառումը, որը կարծես թե կա։ Երկրորդը հարկային օրենսդրության կատարելագործումը հաշվի առնելով այլ երկրների փորձը։ Երրորդ՝ կոռուպցիայի նվազեցումը։ Էլեկտրոնային հարթակում հնարավոր է բավականին մեծ ավալի ինֆորմացիա ստուգել եւ համեմատել։ Դա մեծ մասամբ հեշտացնում է ՊԿ-ի գործը։ Մյուս կողմից նաեւ ունեն օպերատիվ բաժին, որը նաեւ վերելուցում օպերատիվ տվյալները։ Ինֆորմացիաները ճիշտ վերելուցելու արդյունքում բավականին շատ բաներ հնարավոր է բացահայտել։ Ներկայում տամապապահան ուսումնասիրություններ է սկսել շաքարավազի, կարագի, կոնյակի, բենզինի, դիզվառելիքի սեղմված գազի շուկաներում։ Մասնավորապես անդրադարձ կկատարվի գործող եւ նոր ի հայտ եկած ընկերությունների վարքագծին, նաեւ տվյալ ապրանքատեսակների գնագոյացման։ Ուսումնասիրության արդյունքները շուտ չեն սպասվում։ Նելի Հարությունյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։